Հայաստանի անօթաչու թռչող սարքերը արտասահմանցի գիտնականների ուշադրության կենտրոնում են։ 200 գիտնական Հայաստանը ժամանել նոր հետազոտություններ անցկացնելու, լուծումներ առաջարկելու և գիտական հոդվածներ պատրաստելու համար։ Պետք է լինի խումբ, որը Հայաստանում կզբաղվի անօթաչու թռչող սարքերի գրագետ կազմակերպմամբ, այսինքն նրանց վերաբերյալ աշխատանքները պետք է կազմակերպել գրագետ ձևով և օգտվել նման գիտաժողովների, ընձեռած հոդվածների հնարավորությունից մասնակցել, մարդկանց հարցեր տալ, հարց ու պատասխանի մեջ ընդգրկվել։ Ավիացիոն տիեզերական ճարտարագիտության ոչ գծային խնդիրներին նվիրված միջազգային համաժողովի ընթացքում զեկույցներով հանդես կգան Եվրոպայի և Միացյալ Նահանգների առաջատար մասնագետներն ու կուսումնասիրեն նաև Հայաստանի փորձն ու հնարավորությունները։ Մինչև այդ քննարկում են տիեզերական ճարտարագիտության հեռանկարը ավիացիայի ոլորտում։ Լավ է, որ Հայաստանում են ծանոթանում են Հայաստանին, իրենք գործակցում են Հայաստանում եղած մասնակետների հետ, կան մի քանիսը, որ մասնակցում են Հայաստանից։ Հայրենական արտադրության անօթաչուներին գիտնականները ծանոթացան Պոլիտեխնիկում, Հանրապետության նախագահը նույնպես այնտեղ էր, միասին շրջեցին լաբորատորիայով, ծանոթացան թռչող օբյեկտների լավագույն նմուշներին։ Ինչ որ տեսել են Հայրուն է, բայց ես կարծում եմ մենք բոլորս միասին շատ ավելին կարող ենք հասնել, որտեղ ինչ որ դուք ունեք այստեղ իրական է։ Շրջայցից հետո գիտնականները նախագահ Արմեն Սարգսյանի և բուհի ղեկավար կազմի մասնակցությամբ քննարկել են ավիացիոն օբյեկտների արդիականացման ու վերազինման հարցեր։ Նախագահը պատրաստակամություն է հայտնել աջակցել միջազգային ինստիտուտների ու գիտական կենտրոնների հետ հայկական լաբորատորիայի գործակցության և լավագույն մասնագետներին հրավիրելու հարցում։ Դավիթ Դավթյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։